Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Civilnet այս պահին կապ է հաստատել Հայաստանի բանկերի միության գործադիր տնօրեն Սերյան Սարգսյանի հետ, որի մեր հետ կխոսենք կորոնավիրուսի շրջանում բանկային համակարգի եւ ընդհանրապես ֆինանսական համակարգի աշխատանքի առանձնահատկությունների մասին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ գնահատեք բանկային համակարգի աշխատանքը կորոնավիրուսը հարուցած տնտեսական ճգնաժամի պայմաններում։ Բարի, նախ շնորհակալություն հարցազրույցը նախաձեռնելու համար։ Հարցի հետ կապված ասեմ, որ դեռևս մարտ ամսին երկրում ունեցանք իրավիճակի կտրուկ փոփոխություն, սոցիալ-տնտեսական վերադասավորումներ։ Իմ գնահատականով բանկային համակարգի մեկնարկային արձագանքը ստեղծված իրավիճակին արագ էր, adekvat եւ պրոֆեսիոնալ։ Բացի դա, մենք այս ցնցումները դիմավորեցինք ավելի լավ ու ամուր, քան 2008-9 թվականների գլոբալ տնտեսական ճգնաժամ։ Փորձեմ հիմնավորել իմ գնահատականը, Այս ընթացքում բանկերին հաջողվել է ապահովել ծառայությունների մատուցման շարունակականությունը եւ անխափան աշխատանքը։ Նկատի ունենանք, որ բանկային համակարգում այսօր 3 միլիոնից ավելի հաճախորդներ կան։ Իհարկե այս թվի մեջ մտնում է այն հաճախորդները, որոնք մեկից ավելի բանկի հաճախորդ են, նույնքան անգամ են հաշվարկվում, բայց ամեն դեպքում ստացվում է հաճախորդների բավականին մեծ բանակ։ Երկրորդը ի հաշիվ այն հանգամանքի, որ երկար տարիներ բանկերը ներդրումներ էին անում նոր տեխնոլոգիաների մեջ, պատրաստ եղան բոլոր ծառայությունները հեռահար կերպով կամ թվային հարթակներում մատուցել։ Իսկ մասնաճյուղերում հաճախորդների սպասարկումը դարձրեցին մաքսիմալ անվտանգ թե աշխատակիցների համար, թե բանկի հաճախորդների համար։ Այստեղ շատ կարևոր է եւ պետք է ընդգծել նաեւ հաճախորդների դերակատարումը, որովհետեւ նրանցից շատերը պատրաստ եղան եւ հեռահար սպասարկել, պատրաստ եղան եւ կարողացան եւ շարունակում են օգտվել բանկային ծառայություններից հեռահար կերպով, այդ թվային հարթակներից եւ նախապատվություն են տալիս անկանխիկ գործարքներին, եւ մենք այս ընթացքում նկատել ենք, որ գործարքների եւ ծավալը եւ քանակը անգամներով ավելացել է։ Թվային պատկեր ունենանք մի փոքր ավելի շուտ, բայց արդեն կարող ենք փաստել, որ էական ավելացում կա եւ քանակի եւ ծավալի։ Այս ընթացքում եղան նաև դժվար պահեր, երբ հաճախորդների մի մասը անհանգստությամբ պայմանավորված խզեցին պայմանագրերի հետ որոշ պայմանագրեր, արժույթի փոխարկումներ իրականացրեցին, տեղյակ եք, սակայն այս իրավիճակը եւս հաղթահարվեց, քանի որ բանկերն ունեին բավարար կանխիկ միջոցներ եւ բարձր իրացվելի միջոցներ, որոնց այսինքն բավարար կարողություն, որպեսզի ամբողջությամբ իրականացնել բոլոր բանկերի, բոլոր ներողություն, բոլոր հաճախորդների բոլոր գործարքները, Այսօր մենք թեև նկատում ենք, որ այդ նույն հաճախորդները, կատարում են հակառակ գործողությունները, այսինքն վերակնքում են նույն պայմանագրերը, ավանդային պայմանագրեր, եթե նախկինում դրամային միջոցները դարձել շոկը անցել է, կարելի է ասել։ Այդ անհանգստությունները հաճախորդների մեծամասնության մոտ անցել է եւ հիմա ճիշտ հակառակ գործողությունների տենդենսն է նկատվում։ Խնդրեմ, ասեք։ Բանկերը ոչ միայն հաղթահարեցին իրենց առջև կանգնած դժվարությունները, այլև իրենց հնարավորությունների շրջանակներում աջակցեցին իրենց հաճախորդներին։ Տեղյակ եք, որ բոլոր բանկերը հայտարարեցին, որ իրենց հաճախորդներին կցուցաբերեն անհատական մոտեցում եւ այն հաճախորդները, որոնք ստեղծված իրավիճակում դժվարություններ են ունեցել, կփորձեն աջակցել, որպեսզի այս դժվար ժամանակները միասին հաղթահարեն, Բացի դա, բանկերը նաև մեծ ակտիվությամբ աջակցում են կառավարության կողմից նախաձեռնված ծրագրերին եւ միջոցառումներին, օպերատիվ եւ արդյունավետ կերպով փորձելով այդ կառավարության կողմից տրամադրվող դրամական միջոցները հասցնել մեր քաղաքացիներին եւ տնտեսվարողներին։ Բայց պետք է ասեմ, որ մենք նաև գիտակցում ենք, որ այս իրավիճակի զարգացման որոշ հնարավոր սցենարների դեպքում մի շարք ուղղություններով բանկերի վրա ճնշումները հնարավոր է որ կմեծանան, բայց մյուս կողմից պետք է փաստենք, որ առևտրային բանկերը իրենց ռիսկերի կառավարումը եւ ռազմավարական պլանավորումը իրականացնում են այնպես, որ առավելագույնս բալանսավորեն եւ չեզոքացնեն խորքային ռիսկերը եւ հանրությանը մատուցեն ծառայությունների անհրաժեշտ որակն ու ծավալ։
Պարոն Սարգսյան, ներողություն եմ խնդրում, մեկ հարց, դուք ասացիք կարող են ռիսկերը եւ ճնշումները ավելանալ, հա, բանկերի համար որոշակի սցենարների պարագայում։ Ինչ սցենարներ կարող են լինել, որ այդ ռիսկերը ավելանան այս իրավիճակում։ Իհարկե, ես նկատի ունեմ իրավիճակի զարգացման սցենարները, նկատի ունենք, թե որքան կտևի, որքան իրավիճակը ազդեցություն կունենա տնտեսվարողների եւ բնակչության վրա, որքանով կփոխվի հաճախորդների ունակությունները եւ այլն, մի շարք գործոններ, հա, եւ դրանցից կախված հնարավոր է, որ ճնշումները բանկային համակարգի վրա մեծանան կամ թուլանան եւ ուսումնասիրություններ են կատարվում, որպեսզի բանկերը պատրաստ լինեն այդ բոլոր հնարավոր սցենարների զարգացմանը։ Ուսումնասիրություններ կատարվում են ձեր կողմից, թե կենտրոնական բանկն է իրականացնում նման ուսումնասիրություններ։ Եվ վերահսկող կանոնակարգող մարմինը, կենտրոնական բանկը եւ բանկերը, բանկերի ռիսկերի կառավարման ստորաբաժանումները հատկապես բոլոր սցենարների մասով լրջագույն վերլուծություններ են անում եւ կանխատեսումներ են իրականացնում։ Շատ լավ։ Ինչ հիմնական գործոնների ազդեցության շնորհիվ է, պարոն Սարգսյան, որ Հայաստանի ֆինանսական համակարգը կայուն է այս օրերին, անգամ նոր կլանումներ, ֆինանսական համակարգից կլանումներ է կատարվում, այսինքն դոլարի նկատի ունեմ, կենտրոնական բանկը, այսպես ասած, քաշում է դոլար, հա, ֆինանսական համակարգից, թեպետ մի պահ որոշակի ճնշումներ կային եւ դոլարի փոխարժեքը բարձրացավ մինչեւ 500, մոտավորապես 500-ի մոտեցավ եւ անցավ։ Ինչու տեղի չունեցավ, այսպես ասած, եթե շատ ավելի պարզ ձևակերպեմ, ինչու տեղի չունեցավ 2014 թվականի սցենարը Հայաստանում այս անգամ։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք մշտապես տեղեկացրել ենք, որ մեր համակարգը կայուն է եւ ունակ դիմակայելու տարբեր մարտահրավերների, հա։ Կայունությանը նպաստող գործոնների մի մասը գտնվում է կենտրոնական բանկի դաշտում, մյուս մասը առևտրային բանկերի դաշտում, հա։ Գործոններից առաջինը ես կնշեի կանոնակարգումը, որը առաջանցիկ եւ մրցակցային է։ Վստահորեն կարող ենք ասել, որ մեր բանկային համակարգի մի շարք նորմատիվներ շատ երկրների բանկային համակարգում գործող նորմատիվների համեմատությամբ բավականին խիստ է։ Սա իհարկե բանկային համակարգի համար լրացուցիչ բեռ է, լրացուցիչ ծախս է, սակայն մյուս կողմից մասնավորապես ստեղծված նման պայմաններում դա ապահովում է բանկային համակարգի կայունությունը եւ բարձրացնում շոկերին դիմակայելու ունակությունը։ Հատկապես էական նշանակություն ունեն նորմատիվներից կապիտալին եւ լիկվիդայնությանն ուղղված նորմատիվները, հա։ Դրանք, եթե աշխարհում Բազել 3-ի սկզբունքներով պայմանավորված նորմատիվները շատ երկրներում նոր են բարձրանում եւ պետք է բանկային համակարգը համապատասխանեցնի իր ցուցանիշները այդ նորմատիվներին, մեզ մոտ այդ ցուցանիշները վաղուց բարձր են եւ այսօրվա մեր բանկային համակարգի միջոցում ցուցանիշները շատ ավելի բարձր են, քան նորմատիվի պահանջներն են։ Այսինքն սա կարևորագույն գործոն է բանկային համակարգի կայունության ապահովման նպատակով։ Մյուս գործոնը, որը գտնվում է կրկին կենտրոնական բանկի դաշտում, դա նրանց կողմից վարվող մակրոտնտեսական միջավայրի կայունացմանն ու ֆինանսական ոլորտի կարգավորման համապատասխան ու բարենպաստ գործունեությունն է։ Առևտրային բանկերի մասով կասեմ, որ կարևորություն ունեցող գործոնը դա առևտրային բանկերի գործունեության եւ մասնավորապես քիչ առաջ էլ նշեցի ռիսկերի կառավարման բարձր պրոֆեսիոնալիզմն է։ Ֆինանսական շուկաներում որոշումների կայացման, ծառայությունների մատուցման, երկարաժամկետ պլանավորման, արագ արձագանքման ինստիտուտների կայացվածության բարձր մակարդակն է, հա։ Կարծում եմ սրանք են այն հիմնական պատճառները, որ մեր համակարգը մրցունակ են դարձնում եւ տարածաշրջանում եւ կասեի աշխարհում։ Հետաքրքիր էր, որովհետեւ հարևան Վրաստանում կարելի ասել նույն տարածաշրջանում ենք եւ տնտեսական առումով ինչ որ նմանություններ նաեւ ունենք, բայց այնտեղ ուրեմն դոլարի փոխարժեքը շատ կտրուկ տատանումներ տվեց, իսկ Հայաստանում նման տատանումներ չեղան, ավելին վերադառնում է իր կայունության միջավայր, գումարած կենտրոնական բանկը քաշում է գումար, այսինքն փող դոլար տվյալ դեպքում ուրեմն շուկայից։ Այստեղ մի հարց է առաջանում, արդյոք այս անգամ, քանի որ տեղի չունեցավ նման սցենար եւ պանիկան շատ չտարածվեց, մարդիկ բանկերից չգնացին եւ չհանեցին իրենց գումարները, այսպես ասած, նաեւ նրա համար, որ այլ տեղ տեղափոխելու նաեւ տարբերակել չկար, հա, այսինքն այն ուրեմն տեղերը, որտեղ որ կարելի էր տեղափոխել այդ գումարները դուրս անել երկրից եւ այլը, բոլոր տեղերում կոպիտ ասած իրավիճակը վատ է, այսինքն ուր տեղափոխես, էլի, դրա համար շատերը գերադասեցին ուղակի թողնել նաեւ բանկերում իրենց փողերը։
Հետաքրքիր հարց եք տալիս։ Նախ ասեմ, որ Վրաստանի հետ տնտեսությունների նմանություն կա, բայց բանկային համակարգի կարգավորման դաշտը էականորեն տարբերվում է, եւ ես կասեի, որ նաեւ բանկերի դիմադրողականությունն էլ է տարբեր, հա, եւ ոչ միայն Վրաստանի հետ համեմատած, այլ նույն Ռուսաստանի, Ուկրաինայի կամ մյուս այլ երկրների բանկային համակարգերի հետ կապված։ Իհարկե, այստեղ գիտեք, տեղափոխելը, այսինքն որտեղ հնարավորությունները պահել պայմանավորված է մի քանի գործոններով։ Նախ ոմանք պայմանավորում են իրենց ընտրությունը տոկոսադրույքի բարձր լինելու հետ, ոմանք ապահովության հետ, ոմանք այլ գործոններով, հա, այս իմաստով եւ ապահովության իմաստով եւ տոկոսադրույքի իմաստով բանկային համակարգը, Հայաստանի բանկային համակարգը մրցունակ է եւ այո, կարծում եմ, որ մեր հաճախորդները եւ մենք ունենք նաեւ բավականին մեծ թվով ոչ ռեզիդենտ հաճախորդներ, որոնք Հայաստանի բանկային համակարգում են նախընտրում իրենց միջոցները պահել, ճիշտ ընտրություն են անում։ Եվ ինչ վերաբերվում է փոխարժեքին, պետք է ասեմ, որ Հայաստանում վերջին տարիներին մակրոտնտեսական ֆոնը էապես կայուն է եւ բանկային գործունեությունն էլ ուղեկցվում է որոշումների կայացման բարձր պատասխանատվությամբ եւ պատրաստվածությամբ, հա։ Սա իր դրական ազդեցություն է ունենում փոխարժեքի վրա, բայց յուրաքանչյուր անգամ փոխարժեքի տատանումների վրա տարբեր գործոններ են ազդում, հա, այս անգամ մենք տեղյակ ենք ինչ գործոններ ունեցան, բայց յուրաքանչյուր գործոնի ազդեցության չափից եւ ժամկետից կարող է փոխարժեքը տատանվել, հա, տատանվել վերև կամ ներքև։ Մենք այսօր չենք կարող կանխատեսել դրամի հետագա փոխարժեքը, քանի որ կրկին կարծում եմ այս հարցը եւս կախված է իրավիճակի զարգացման հնարավոր սցենարներից։ Մենք կրկին շարունակում ենք նաեւ այս հարցի համատեքստում բանկերը շարունակում են ուսումնասիրություններ, մշակում հնարավոր զարգացման սցենարներ, որպեսզի առավելագույնս պատրաստ լինենք դիմակայելու հնարավոր իրավիճակի փոփոխություններին, հա։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք ուրեմն բանկային համակարգի կայունության մասին, ասելով, որ նաև ուրեմն Բազել 3-ի ուրեմն չափորոշիչներն են պահպանվում Հայաստանում եւ արդեն վաղուց կիրառվել են, կիրառվում են եւ այլն։ Այո, ընթացքում են։ Այո, կապիտալիզացիայի հարցը, պարտադիր եւ այլը։ Բայց շատ տնտեսագետներ նաև ասում են, որ նախ Կենտրոնական բանկը պետք է հավելյալ լիկվիդայնությամբ ապահովի բանկերը, այսինքն արդյոք անում է նման քայլեր, որպեսզի ապահովի, եւ երկրորդը այս իրավիճակում մեղմացումների, քանի որ պետք է գնալ, առաջարկում են նաեւ հետ կանգնել կամ չկիրառել կամ որոշ ժամանակով հետ կանգնել Բազել 3-ի այդ չափորոշիչների կիրառման, ուրեմն գրաֆիկից, այսպես ասած, որպեսզի բանկերն ունենան հավելյալ միջոցներ եւ կարողանան ավելի ստրեսակայուն լինել։ Խնդրեմ, ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ այն բոլոր միջոցառումները, որոնք ուղղված են կայունության եւ լիկվիդայնության ուղղությամբ, պետք է իրականացված լինեն կամ կիրառվեն մինչեւ նման ստրեսային իրավիճակների առաջացումը, հա։ Հակառակ դեպքում դրանք կլինեն ուշացած գործողություններ։ Կցանկանայի ընդգծել, որ բանկային համակարգը կայուն է, բանկերի բավականին լիկվիդ էին, մենք սա անընդհատ կրկնում ենք, որովհետև սա շատ կարևոր մեսիջ է մեր հանրության համար, այսինքն մենք սա խոսքեր չէ որ ասում ենք եւ բազմիցս նման իրավիճակներում բանկային համակարգի այդ դիմադրողականությունը ապացուցել է, որ սա իսկապես նախապես գիտակցված գործողությունների հետևանք է, այսինքն բանկերը բավարար ազատ կամ իրացվելի միջոցներ ունեն եւ որպեսզի հաճախորդներին անխափան հաճախորդների գործարքները անխափան իրականացնեն, հա։ Կենտրոնական բանկը հիմնախնդիրներին արձագանքեց ճիշտ ժամանակին, հա։ Մի շարք կարգավորումներ վերանայվեցին, այդ կարգավորումները հատկապես ուղղված էին նրան, որպեսզի բանկերը լինեն ավելի ճկուն եւ հնարավորություն ունենան իրենց հաճախորդներին ընդառաջել այդ նույն վարկային վճարումների հետաձգումները իրականացնելու հնարավորություն ունեցան, սա շատ ողջունելի քայլ էր, բայց ամենակարևորը, որ ես ուզում եմ ընդգծել, դա այն էր, որ Կենտրոնական բանկը հայտարարեց, որ ինքը ըստ անհրաժեշտության
իրավիճակին համապատասխան եւ օպերատիվ կերպով կարձագանքի առաջիկա վիճակին, հա, սա մեր հանրության համար եւ ֆինանսական կառույցների համար սա շատ կարեւոր մեսեջ է։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք ուրեմն վարկերի վճարումների հետ կապված, որ բանկերը հետաձգումներ արեցին, իհարկե շատ երկրներում են նաև նման քայլեր կիրառում բանկերը, բայց այստեղ նաև սոցիալական արդարության խնդիր կա, մի փոքր ներքևից վերև այսպես հարցը տամ, հա, վարկառուների տեսանկյունից, վարկառուները ինչ են ասում, ասում են, հա, շատ լավ է, որ կիրառել են եւ տուժ-տուգանքներ չեն կիրառում այդ 3-4 ամիսների կամ 2-3 ամիսների ընթացքում, բայց այնուամենայնիվ մենք պետք է վճարենք այդ գումարը, հա, այսինքն պետք է վերադարձնենք այդ գումարը տոկոսներով։ Այդ ամեն ինչը բաշխվելու է մյուս ամիսների վրա։ Ամեն դեպքում ասում եմ, մենք հիմա արդեն 2-3 ամիս չաշխատելով մարդիկ, հա, հետո պարզ չի երբ կվերականգնվեն նաև իրենք, հա, ինչքան ժամանակ է պետք որ մարդիկ վերականգնվեն այս ուրեմն հարվածից։ Ասում եմ, մենք կորցնում ենք, մենք փող ենք կորցրել, կապիտալ եւ այլը, բայց բանկերը իհարկե որոշակի ուրեմն ժամկետից հետո նորից վերականգնվելու է իրենց գումարը տոկոսներով, իրենք չեն կորցնելու։ Ասում են, եթե տուժում ենք, պետք է տուժենք բոլորս, եւ ես պետք է տուժեմ, եւ բանկը պետք է տուժի, եւ գործարարը պետք է տուժի, եւ այլ։ Այսինքն, այստեղ սոցիալական պատասխանատվության կամ արդարության հավասար բաշխման խնդիր չեք տեսնում։ Լուծումը ո՞րն է։ Ես ուղղակի հարցնում եմ, մարդկանց բողոքն եմ արտահայտում, այդքան բան։ Տեսեք, ես կարծում եմ, որ հարցի մի մասը բանկային համակարգի դաշտում է, մյուսը ոչ։ Այն մասը, որը գտնվում է կառավարության դաշտում, կառավարությունը փորձում է իր հնարավորությունների շրջանակներում իրականացնել, այսինքն իրականացնում է եւ աջակցության ծրագրեր եւ իրականացնում է մի շարք գործիքակազմ, որոնք վարկավորման հետ են կապված, հա, վարկավորման գործիքակազմ եւ դա բանկերի միջոցով է իրականացնում։ Այսինքն բնակչության աջակցության ցուցաբերելու հարցում կառավարությունը իր մասը անում է։ Եվ երկրորդ մասը, որը գտնվում է բանկերի դաշտում եւս իրենց հնարավորությունների շրջանում ողջ, ես կասեի, հնարավորությունների ամբողջական շրջանակում իրենց հաճախորդներին օգնում են, այսինքն օգնում են, որպեսզի կարողանան այս դժվար ժամանակը հաղթահարել։ Եվ այստեղ, այսինքն այսօր ես կներեք, ես ուղղակի ավելի ճշտեմ իմ հարցը, այն իմաստով, որ մարդիկ ինչ են ասում, ասում են, թող այդ 2-3 ամիսների գումարը ոչ միայն ոչ թե հետաձգեն եւ տեղափոխեն ուրիշ ամիսների վրա եւ վերջում էլի ստանան, այլ քանի որ մենք կորցնում ենք այդ գումարը, բանկերն էլ կորցնեն այդ գումարը, այսինքն իրենք էլ չստանան 2-3 ամիսների գումարը։ Հարցը հասկացա։ Տեսեք, մեր գործողությունների նպատակը ո՞րն էր։ Նախ առաջին նույն մոտեցումը բոլորին հնարավոր չէ, հա, որտեղ յուրաքանչյուր քաղաքացու եւ յուրաքանչյուր տնտեսվարողի մոտ իրավիճակը տարբեր է։ Այն տնտեսվարողները, որոնք կարող են, մենք ասում ենք բնականաբար պետք է շարունակեք։ Այն տնտեսվարողները կամ ֆիզիկական անձիկ, որոնք դժվարանում են, մենք ասում ենք քանի որ դեռևս չգիտենք սա որքան կտևի, այս ժամանակահատվածի համար դուք կարող եք մայր գումարը եւ տոկոսները հետաձգել, հա, այսինքն այսօր անհրաժեշտ արձագանքի տարբերակը սա է, այսինքն հնարավորություն ենք տալիս մարդկանց հաղթահարելու այս դժվար ժամանակը։ Հետո մենք կտեսնենք, մենք տեսնում ենք, որ սկզբում օրինակ բանկերը հետաձգեցին 1 ամսով, այնուհետև եղան բանկերի մեծամասնություն, որոնք արդեն հայտարարել են 2 ամսով կամ ավելի երկար ժամանակով, օրինակ ֆիզիկական անձով մասով կամ բանկեր, որը 6 ամիս կամ ավելի երկար ժամանակով հետաձգում են, հա, այսինքն կախված իրավիճակին պատասխանը adekvat է եւ բավարար։ Բանկերը բայց բանկերը չեն կարող ներումներ կատարել, այստեղ շատ կարևոր հարց է, որովհետև մենք մեր կողմից տրամադրված վարկերը իրականացնում ենք նույն հանրությունից ներգրաված միջոցների հաշվին, հա, մենք չենք կարող այդ միջոցները վտանգել։ Սա լրջագույն հետևանքներ կարող է ունենալու ոչ միայն բանկային համակարգի համար, այլ նաև ամբողջ տնտեսության համար։ Շատ լավ, հասկանալի է, որովհետև եթե ներումներ կիրառվեն, այնտեղ էլ բանկերը պետք է կոպիտ ասած բռնեն իրենց ավանդատուների փողերի հետ կապված խնդիրները առաջանալու։ Դա կբացառեի եւ դա է պատճառը, որ ասում եմ, որ ավելին հնարավորության շրջանակներում առնվում այսօր ավելի մասին խոսել այսօր կարծում եմ դեռևս չեն կարող։ Պարոն Սարգսյան,
Կորոնա ճգնաժամի ընթացքում, այսպես ասած, պետությունը կիրառեց հիմնականում Հայաստան պետությունը կիրառեց վարկային գործիք, այսինքն էժան վարկեր պետության կողմից ֆինանսավորվող, համաֆինանսավորվող տոկոսադրույքներով, ուրեմն բանկերի միջոցով, այսպես ասած, լցնել տնտեսություն։ Ճիշտ եք համարում այս վարկային գործիքի կիրառումը ճգնաժամի հաղթահարման, չգիտեմ, մեղման տեսանկյունից, որովհետև շատ տնտեսագետներ, այստեղ մեծ դեբատ կա նաև, տնտեսագետներ կան, որ ասում են ոչ, պետք է կիրառել հակացիկլիկ, պետք է գնալ եւ կիրառել իրականում հարկային գործիք, այսինքն հարկերից ազատել, թեթևացնել բիզնեսին եւ ավելի օպերատիվ լինել, որովհետև հիմա տնտեսությունը այսպես թե այնպես կանգնած է, փող լցնես այնտեղ, որտեղ որ չի աշխատելու իմաստը, այսինքն եւ ավելի պարտքով պարտքն ավելացնես տնտեսության։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Կարծում եմ հարցը կրկին ավելի շուտ ուղղված էր, պետք է լիներ ուղղված կառավարության ներկայացուցիչին, բայց արդարության համար պետք է ասենք, որ կառավարությունը ոչ միայն վարկավորման գործիքակազմ է կիրառում, այլ նաև աջակցման այլ միջոցներ, այդ թվում նաև քննարկվում են եւ կարծում եմ արդեն կան տարբերակներ հարկային, մասով որոշակի աջակցման ծրագրեր իրականացնել, սակայն ես կպատասխանեմ վարկային միջոցների հետ կապված հարց մասով, պետք է ասեմ, որ վարկային միջոցների հատկապես արտոնյալ պայմաններով տրամադրումը սա եւս աջակցման տարբերակ է, եւ այն, որ այսօր նման գործիքակազմի հանդեպ մեծ պահանջարկ կա եւ տնտեսվարողների կողմից եւ ֆիզիկական անձանց կողմից, սա խոսում է այն մասին, որ սա եւս շատ կարեւոր աջակցություն է, այսօր ակնհայտ է, որ տնտեսվարողին կամ հանատին արտոնյալ պայմաններով ֆինանսական միջոցների հասանելիությունը դա աջակցում է, որպեսզի ինքը ժամանակավոր դժվարությունը հաղթահարի, սա բնականաբար աջակցություն է։ Եվ բացի դա վարկավորման միջոցները դրանք ուղղված են ձեռնարկությունների կայունության ապահովմանը, որպեսզի նրա գործունեության որոշակի ուղղությունները չխաթարվեն, որպեսզի աշխատավարձների տրամադրումը չխաթարվի, սա բնականաբար աջակցության տարբերակներ են, ամբողջական աջակցության փաթեթների մասին խոսել, կարծում եմ սա կառավարության ուղղված պետք է հարց լինի եւ իր հնարավորության շրջանակներում պետք է իրենք դիտարկեն, սա կարծում եմ ֆինանսական կառույցների դաշտում չի գտնվում այս հարցը։ Եվ վերջին հարցը, պարոն Սարգսյան, երեք հայտարարվեց ֆինանսների նախարարը հայտարարեց, որ մոտավորապես 2% տնտեսական անկում են ակնկալում եւ համապատասխան փոփոխություններ են իրականացել բյուջեի մասին օրենքում 2020 թվականի, որ ներկայացնելու են ազգային ժողովին։ Նրա խոսքով նաև սպասվում է ՀՆԱ-ի բավական լուրջ կրճատում այս տարվա արդյունքում։ Այ ՀՆԱ-ի եւ տնտեսության կրճատումը ինչպես կազդի նաև բանկային համակարգի վրա եւ ֆինանսական համակարգի վրա, որովհետեւ առանց իրական տնտեսության պարզ է, չէ՞, որ ոչ բանկային համակարգ կարող է գործել, ոչ ֆինանսական համակարգ կարող է գործել։ Այ ազդեցությունը ինչպիսին կլինի բանկային համակարգի վրա։ Բնականաբար տնտեսության իրավիճակը շատ կարևոր է եւ տնտեսության մեջ փոփոխությունները իր ազդեցությունը եւ իր ազդեցությունն ունեն բանկային համակարգի վրա, եւ կախված այդ ազդեցության չափով, այսինքն տնտեսությունում ինչպիսի փոփոխություններ կլինեն, հնան որքան կկրճատվի, տնտեսվարողների մոտ որքան դժվարություններ կառաջանան, իր հետևանքը անպայման կունենա նաեւ բանկային համակարգի վրա։ Դա կունենա եւ վարկերի սպասարկման մասով, եւ գործարքների իրականացման, եւ ավանների մասով, այսինքն ակնհայտ է, որ այդ ազդեցությունը կունենա։ Եվ երբ ես վերևում ասեցի, որ նմանատիպ իրավիճակներին պետք է պատրաստվել մինչև նման իրավիճակների առաջանալը, նկատի ունեի, որ այո, նմանատիպ ստրեսային իրավիճակներին պետք է ֆինանսական կառույցները պատրաստ լինեն։ Ինչ տեսքով։ Վերջին տարիներին մենք պարբերաբար տեսնում ենք, որ բանկերը անընդհատ ավելացնում են կապիտալը, բավականին լիկվիդային են, այսինքն ազատ կամ բարձր իրացվելի միջոցների բավականին մեծ ծավալ են պահպանում, որովհետև հնարավոր նմանատիպ շոկային սցենարների երբեք չեն կարող բացառել եւ ֆինանսական կառույցը իր կայունությունը ապահովելու համար պետք է պատրաստ լինի սրանք հաղթահարել։ Եվ հենց նման հարցերն են, որոնք հանդիսանում են բանկերի ռիսկերի կառավարման ստորաբաժանումների խնդիր, որպեսզի իրենք այնպես պլանավորեն իրենց միջոցները, իրենց գործողությունները, ռազմավարությունը, որպեսզի ի վիճակի լինեն հաղթահարելու հենց նման սցենարների զարգացմանը։
Իհարկե կարծում եմ, որ այսօր արդեն բանկերում նման սցենարները լրջագույնս վերլուծվում են եւ պատրաստակամ են, որպեսզի դիմակայեն այդ սցենարներին եւ միևնույն ժամանակ աջակցեն իրենց հաճախորդներին եւ բացի դա կարծում եմ նաեւ շատ կարեւոր է շարունակեն վարկավորումը իրականացնել, որտեղ սա եւս ֆինանսական միջոցների մուտք է տնտեսություն, որը պահպանում է տնտեսության ակտիվությունը, շարունակում է աջակցել տնտեսության ակտիվացմանը։ Բանկերը հիմա բացի պետության կողմից տրամադրվող համաֆինանսավորող եւ արտոնյալ վարկերից այլ ֆինանսավորումը, նկատի վարկերի տրամադրումը շարունակում են, թե այս պահին ավելի պահպանողական կեցվածք են ընդունել եւ եղած գումարներ են, այսպես ասած, ստանում կամ այդ ուրեմն արձակուրդներն են տրամադրում։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, բանկերը շարունակում են վարկավորում անել։ Այո, բանկերը նկատի ունեմ լիկվիդային են եւ այդ միջոցները տեղաբաշխելու անհրաժեշտություն կա։ Սակայն մենք պետք է հասկանանք, որ նման իրավիճակներում բոլորիս քաղաքացիների եւ տնտեսվարողների վարկունակությունը որոշակի չափով ընկնում է, հա, եւ այստեղ վարկավորումը բնական է, որ ակնկալել մի փոքր նվազի, հա, բայց այն, որ բանկերը շարունակում են վարկավորել անհատների եւ տնտեսվարողներին, սա կարող եմ փաստել։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հետաքրքիր հարցազրույցի համար։